որ ես չցիտեմ։ Ավարտեցիք։ Այո։ Արփինե Դավոյան։ Պան Հակոբյան, ձեր կենսագրությունը նորից ընթերցելով եւ վերհիշելով ձեր հարցու պատասխանը ձեր կենսագրության մասին, ինձ մոտ մի հատ տարօրինակ բան առաջացավ, հարց գուցե դիտարկում, դուք ձեր Հանրային կապերի և տեղեկատվության կենտրոն ՊՕԱԿ-ի մոնիտորինգի ծառայության մասնագետ աշխատելու մասին ասացիք, որ մի քանի ամիս է եղել, տենց չկենտրոնացաք դրա վրա, ես որքան որ հիշում եմ, տեսագրությունները կան, սակայն այստեղ ձեր կենսագրությունում գրված է, որ դուք այնտեղ աշխատել եք 2011-16 թվականներին, այսինքն 5 տարի աշխատել եք, ինձ համար զարմանալի է, որ նման պատասխանատու աշխատանքը, ինչպես դուք ասացիք, պայքարում էիք ադրբեջանական քարոշչության դեմ, այդ նման պատասխանատու և կարևոր աշխատանքը դուք այդքան տենցի միջայլոց գնահատեցիք, ուզում եմ պատրաբանեք, թե դուք կոնկրետ ինչով եք զբաղվել, կոնկրետ որն է եղել ձեր գործառույթը, կոնկրետ ինչ հոդվածների հեղինակ եք կամ համակարգել եք ինչպիսի աշխատանքների կատարումը և որը մենք և այդ աշխատանքները մենք տեսել ենք, գուցե չենք տեսել, բայց դուք հարկ կհամարեք բացահայտել ձեր աշխատանքի նրբությունները։ Եկին Դավոյան, դուք լսում եք ձեր գործընկերների հարցերը, որ հետո կրկնում եք, նույն բանը պարզապես հաջորդ հարցը հնչեցնելով, ինչու ես անգամ ասել եմ, որ ես եմ զբաղվել հակադրբեջանական քարոշչությունով, ասել եմ ՊՕԱԿ-ն զբաղվել այդ թվում, ես հոդվածներ չեմ գրել, հեղինակներ չեմ հոդվածների, ես զբաղվել եմ այն գործընկերությունով, որը հիմա չեմ բարձրաձայնելու այստեղ։ Արձագանք։ Լավ, այդ դեպքում ես այլ հարց կտամ, որ ձեր նախորդ պատասխանների մեջ էր, դուք նոր խոսում էիք, որ ֆանտազիաներդ աշխատացեք, ուրիշ հարց տվեք, որևէ ֆանտազիա ձեր նշած չի կարող իր մեջ ներառել այն հարցը, այն պատասխանը, որ դուք նոր ասացիք, որ ՊԲ-ի ուղղաթիռը ձեզ տեղափոխել է Երևան, այսինքն դուք Արցախի պաշտպանության բանակի ուղղաթիռով երթևեկել եք, հա, ինչ եք զարմանում, ինձ համար շատ զարմանալի է, որ ես ասել եմ Արցախի Հանրապետության պաշտպանության, դուք մի ազգանք եք, ձեր ծրված ժամանակում ազգանք եք, Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի ուղղաթիռը ձեզ տեղափոխել է Երևան, այսինքն այն օգտագործել եք ձեր բիզնեսների համար, և դուք ասացիք, և որ խնդրել եք ձեզ տեղափոխեն, ես կարծում եմ, որ դա գոնե ինչ-որ պայմանագրի շրջանակներում պիտի լինի, սակայն ինձ համար որևէ կերպ ընդունելի չէ պաշտպանության բանակի ուղղաթիռի օգտագործումը անձնական նպատակներով, ես կարծում եի գոնե դուք ուղղաթիռ նվիրած կլինեք պաշտպանության բանակին, այլ ոչ թե օգտագործած կլինեք պաշտպանության բանակի ուղղաթիռը, լավա տանկով չեք եկել Երևան։ Եթե ուշադիր լինեիք պատասխանս պարոն Քոչարյանին, ես չեմ ասել Արցախի բանակ, ես ասել եմ մեր պաշտպանության նախարարության ուղղաթիռն է եղել։ Մի գուցե դա հաշվեք լեզվիս այդակումա, եղել է ուղղաթիռը, ենթակայությունը եղել է մեր նախարարության պաշտպանության։ Եվ մենք ունեցել ենք պայմանագիր նշված նախարարության հետ։ Մնացած հարցերը դուք կարող եք դիմել նախարարություն, իրանք մի գուցե եթե հարկ համարեն, կտան ձեզ պատասխան։ Ինչի համար տրամադրվել է ուղղաթիռը, երբ եւ այլն։ Իսկ նվիրելու համար մենք առնվազն պետք է ունենանք ուղղաթիռ, որ նվիրենք։